Ծով աչքերի պատճառով հեռուստասերիալում Սարոյանների տանը սուք է։ Բոլորը ահավոր վիճակում են Միսակի մահվան պատճառով։ Այս ողբերգության մեջ յուրաքանչյուրը իր դարդն ունի։ Էլան լացում է ու կրկնակի ցավ ապրում, որ ոչ միայն իր հայրն է մահացել, այլև որ այդ պատմության մեջ հնարավոր է իր մեծ մասնակցությունն ունի նաև իր սիրած տղան։ Այո, Էլան կասկածում է, որ միգուցե Արմանը կապ ունի Միսակի սպանության հետ, բայց ոչինչ, դա արդեն ժամանակի հարց է։ Երբ բոլորն իմանան, որ Միսակը արդեն մի քանի օրվա մահացած է, ապա Արմանի հանդեպ ոչ մի կասկած չի լինի։ Քննիչը համենայն դեպս արդեն գիտի այդ մասին, բայց Արմանին հարցաքննել պարտավոր է, քանի որ տրամաբանական է, Արմանի հեռանալը իր պատճառներն ուներ։ Արմանը հիմա սուտ բաներ է խոսում, իբր վախեցել է ու դրա համար է հեռացել։ Այո, միգուցե նա իրոք վախեցել է, բայց հեռանալու պատճառն այլ է։ Արմանը քննիչին ասում է, որ ինքը անձնական հարցեր պետք է քննարկեր Միսակի հետ։ Քննիչն էլ հարցնում է, քննարկեր թե հարցեր պարզաբաներ։ Իրականում, քանի որ հիմա Սարոյանի համար արդեն ամեն բան պարզ է, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ Միսակի դիակի մոտ մի մեծ կապոց գումար են գտել, Սարոյանը հաստատ կհասկանա, թե ով կարող է լինել մեղավորը, ու այն էլ կհասկանա, թե ինչու է Արմանը դիակը տեսնելուց հետո թողել ու հեռացել։ Ռեբեկան էլ բացում է բոլոր գաղտնիքները, ասում է, որ այն ճակատագրական օրը Վահեն իմացել էր, որ Միսակն է գողացել գումարը ու գալիս էր պապիկի մոտ նրան այդ մասին ասելու, բայց չհասցրեց։ Սարոյանը իրեն շատ վատ է զգում տեղի ունեցածի համար, որ կասկածել է բոլորին, բացի իրական մեղավորից։ Հարգելի հետևորդներ, արդյոք Արմանը կտա իր հոր Գարիկի անունը։ Գրեք մեկնաբանություն եւ բաժանորդագրվեք մեր ալիքին։ Իհարկե ես հասկանում եմ, որ տեքստերը չեմ սովորել, բայց կարծում եք սկոչով ձեռքերս կապելը տեքստեր չսովորելու համար նորմալ է։ Վերջերս մի քանի անգամ հարցրել են այս մատանին ինչ է նշանակում։ Դե սերիալը դիտողները գիտեն, որ Գորնե Սառայի մատին դրել, նշանադրվել է, բայց մնացած մարդկանց հետաքրքրում է։ Ժողովուրդ ուղղակի դնում են, որ չկորցնեմ զուտ, որովհետև ես շատ հաճախ եմ իրեր կորցնում։ Միլենա ջան, հենց Միլենան տեսնում է ինձ, ասում է մատանին վզնաց։ Դրա համար չեմ անում, միայն 3 չեմ դրել, չեմ գրել։ Սառան այսօր չգիտես ինչի որոշել է, որ պետք է տանը մնա, չգա նկարահանման։ Դրա համար ես բռնագրավել եմ իր սենյակը եւ այստեղ եմ զգեստափոխվելու։ Քանի որ մնացել եմ միայնակ Սառայի ննջարանում, որոշեցի բացահայտեմ ինչ որ բաներ Սառայի մասին ու այստեղ գտա օրինակ Սառայի ամենասիրելի գիրքը, դա երկրաչափությունն է 8-րդ դասարանի, 6-ից 8-րդ դասարանի համար նախատեսված։ Սառան ուսումնասիրում է երկրաչափություն։ Էմա ջան, քանի որ դու արդեն հասցրել ես Սառայի պահարաններն ուսումնասիրել, ես քեզ ուղղակի մի բան կխնդրեմ, խնդրում եմ իմ մայրենի տետրի մեջ կարգինով նկարազարդումներ չանել սովորությանդ համաձայն։ Եվ հետո մի բան ասեմ, իմացիր, միգուցե չգիտես, ես քեզ ասեմ, դու ինձ շատ ես կարոտել։ Դու ինձ շատ ես կարոտել։ Ուղղակի շատ, այնքան, որ անիմաստ ես համարում այսօրվա նկարահանման գնալդ, ունայնություն է տիրում, սենյակում շունչ չկա, էլի, շունչ չկա, չգիտեմ, դուրս արի խնդրում եմ։ Մի խոսքով դիմացիր, ես 2 օրից կգամ։ Էլկա ջան, դու կոնկրետ հարմարվել ես, հա, իմ սենյակում։ Եկել է դրսի շորերով նստել մահճակալից վրա։ Ինչ կա։ Ժամը 9 է, այսօրվա նկարահանումներն ավարտված են ու ես ինչպես միշտ միայն ես չէ։ Տեսեք ինչ մեծ պայուսակներով են, ես ճամպրուկով եմ, Ադրինեն շատ մեծ պայուսակով, որովհետև հագուստները շատ են ու հնարավոր չի առանձին պայուսակներով բերել։ Ու այս դեպքում չենք ասում իրար բարի գիշեր, ասում են գնանք մի քանի ժամից տեսնենք։ Բայց լավ անցավ։ Միշտ։ Ակա։ Այս երևի առաջին դեպքն է, որ ես հիվանդ եմ ու ինքս պիտի ինձ խնամեմ, բայց մամայի սիրտը մի բան զգացել էր, որ հետս նանա էր ուղարկել։
Այս եղածրած ջրի մեջ մնացել է մոտ 15 րոպե։ Հիմա կլցնենք այս շատ փոքր բաժակի մեջ։ Խնդրում եմ չթափվես։ Այսպես անեմ, որպեսզի պատկերացնեք ինչքան մեծ բաժակ է, հետո որ թուղուց եմ նվեր ստացել։ Բայ։ Մենք այսօր եկել ենք շատ գեղեցիկ վայր նկարահանումների։ Նոնա։ Ողջույններ Տաքուկ միջավայրից։ Ողջույն, ողջույն։ Իհարկե երկուսս է զոզվում եմ։ Այսօր նկարահանումներս ավարտեցի ուղիղ ժամը 6-ին։ Մի տեսակ դերասանուհու աշխատանքի նման չի էլի, ֆիքսված ժամը։ Փաստորեն էսպես էլ է լինում։ Բրթեքանը գցեք սերիալից դուրս, տենց վատ է։ Այս երկու քույրն են միայն։ Իրականում այս սրանք են ստորը, իմ անունն է դուրս եկել։ Սա ինչ հարց էր։ Իհարկե դուր է։ Իհարկե ոչ։ Քեզ ասով խոսացրեց։ Պարտադիր ինան մեջ պիտի գցի, գիտես։ Չեմ կարողանում առանց քեզ։ Չաչելի է։ Լավ, իրականում իհարկե դուր է գալիս, որովհետև ես իմ կերտած չեմ սիրում այդ բառը։ Ես այն կերպարները, որոնք որ ես մարմնավորում եմ, շատ սիրում եմ։ Ողջույն բոլորին, այսօր սերիալի Instagram-ի էջը մեզ մոտ է, կարող եք մեզ հարցեր տալ, մենք մաքսիմալ անկեղծ կպատասխանենք։ Հիմա ես անտառում եմ ու լրիվ մենակ եմ, Սոնուշնի գրուպան չգիտեմ որ կողմա գնացել։ Ու հիմա գնում եմ իրանց խնդրելու։ Հիմա ինչ եմ ուզում հարցնեմ, որ անտառում գիշերը մենակ մնամ, ոչ ոքի չգտնեմ, ինչ է լինելու, ինձ արջերն ու գայլերը կուտեն, մեկ էլ ոնց եմ կրակ վառելու։ Քարերս են իրար են խփում, արագ կայծա տալիս։ Խորհուրդներ տվեք, խնդրում եմ։ Ամենաշատը արջերից եմ վախենում։ Երեխեք գտել եմ, սաղին գտա, էլի գայլերը չեն ուտի։ Մոռացել ինձ գնացել եք, հա։ Ոչ մեկի պետքը չի։ Ինձ ուր եք թողեք գնացել։ Գայլերը ինձ ուզում էին ուտեին։ Ինչ տենում է նկարում։ Ինչ տենում է։ Ասենք զեզը թռնում է նստում է լույսի վրա, ինքը նկարում է։ Այս մեկ, այս երկու։